Իմ հաշվարկները բերեցին այն եզրակացության, որ ամենալավ ներդրումը էներգախնայող միջոցների մեջ է։ Այսինքն, բոլոր տեսակի էներգախնայող միջոցները համ բնության համար են արդյունավետ, համ քո համար, կոնկրետ ընտանիքի համար, տան համար շատ խնայող համակարգեր են, որոնք հնարավորություն են տալիս սպառողից վերածվել արտադրողի առաջի հերթին։ Երկրորդը, դու արտադրում ես, ինքդ էլ սպառում ես, փաստորեն դա քեզ բերում է մի հատ անկախություն։ Արդյունավետությունը ու հուսալիությունը շատ մեծ կարևոր բաներ են։ Ու ես ձեր հետ համագործակցելու ընթացքում գտա այդ հուսալիությունն ու արդյունավետությունը։ Ես միշտ խորանում եմ այդ մասնագիտության մեջ ու հաշվարկները ցույց են տալիս, որ էներգետիկ խնայող միջոցները ընդհանրապես, նամանավանդ ձեր կազմակերպության հետ, միշտ արդյունավետ են եղել։ Բացի դա, մեր արևը 20% ավելի ուժեղ է բարձր լեռնային լինելով ու օրերի քանակը 290 օր է կազմում տարվա մեջ։ Եթե չեմ սխալվում, 3 տարի արդեն ջեռուցիչներն ունեք, ճի՞շտ է։ Հա, ջեռուցիչներ ունեմ, շատ գոհ եմ, լավ աշխատում են, իրանք կոմպակտ փակ սխեմա ունեն, այսինքն նույնիսկ հերմետիկ են։ Այսինքն դրա հուսալիությունը ես կասեի երևի 25 տարի մինիմում իմ կարծիքով։ Ամեն 1 կիլովատ հզորությունից 1500 կիլովատ։ Հաշվարկը նույնիսկ ես մանրացրել եմ, թե ցանցում, էլեկտրոցանցում ոնց են հաշվարկը անում։ Դրա այդ հաշվարկի արդյունքներում իմ կիլովատները ավտոմատ մի 10% շատանում է, որովհետև իրենք գիշերայինը գիշերային սակագնով են հաշվում, ցերեկայինը ցերեկային։ Ու ես որ ինքս մեծ արտադրող չեմ կամ մեծ ծախսող չեմ, ինձ նորմալ տարիֆներով է հաշվարկվում։ Վոլտա ընկերությունը միշտ զբաղվել է որակյալ սպասարկմամբ և որակյալ տեխնոլոգիաներ ներգրավելով Հայաստանը։ Ինքը ի սկզբանե, որ շուկան դեռ թույլ էր, ինքը ի սկզբանե զբաղվում էր որակյալ տեխնոլոգիաների ներմուծմամբ, տարածմամբ ու բավականին խելամիտ գներով։